Բարևներ բոլորին, այսօր սկսում եմ փոքր բասելկա եկել։ Ուսումնասիրել եմ, թե որ լինի Samsung Galaxy Grand հեռախոսիչ խոլը, որը որ ես գնել եմ $19, հիմա $13 է, ոմը գրած չի թե որտեղից է եկել, ու այնտեղ գնահատել են ընդամենը $2։ Դե բացենք։ Հա, հենց այդ է։ Բայց փաթեթավորումը այդքան էլ դուրս չեկավ, քանի որ ինքը պլաստմասսա կարող է հանգիստ ջարդվեր։ Էսա ինքը պլաստմասսի մի խոսքով հասարակ չխոլա։ Ինչ այսօրվա վիդեոն էս էր, լայքերը չենք մոռանում, պատվիսացենք լինում, կաղող եք նաև գնումներ կատարել իմ միջոցով eBay-ից, միացեք մեզ կանտակտում, Adaklasnik-ում և Facebook-ում, պայմանները և բոլոր սելիկեքը կլինեն վիդեոյի ներքևում, դե միջնով հանդիպումներ։